Եվ արդ անօրինությունները թող չտիրապետեն քո երկնային թագավորության կայսերականին պատկերին։ Դու լույս բոլորի Աստված, թող որ չկապտի գոռոզն ապստամ, նորից զարդին կերպարանքից, որ դու ես ստեղծել։ Չթագավորի մահացու մարմինս, մեղքը խափանված գրավելով ինձ, քեզանից բացի չունեմ ես, Քրիստոս, իմ շնչին իշխող միայն թագավոր, որ անբռնադատ հնազանդեցնում ես ինձ քաղցրվեցի, որ ջնջում ես իմ վազուն մեղապարտ կրքերը խոսքովդ ամենակարող, որ քո արյամբ ստացար ինձ և քո մարմնով կերակրեցիր, որ սահմանեցիր կյանքի ուխտ անդարձ, անփոփոխելի, որ կնքելով ինձ քո հոգով կցորդեցիր ինձ քեզ և տվիր հորը ժառանգավորապես, որ հիշատակով չարչարանքների զոհի դաննով համարձակություն տվիր աղոթել նույն բարերարին, ով դու բոլորի ստեղծիչ կյանք, դու ես բոլոր հոգիների Աստված, քո շնորհների պարգևատրումն այս դու համարեցիր շատ ավելի մեծ, քան հրաշալի գործերդ բոլոր, ոչ երկինքն իր զարդերով համակ և պայծառագեղ հրեշտակներով, ոչ երկիրն ու մարդկությունը, երբ զարմանասքանչ գործերը նրանց, ոչ լայնատարած ծովն իր մեջ եղող արարածներով, ոչ անդունդները իրենց ողջամբավ գոյավորներով, ոչ այնքան այս վեհ արարչությամբ էր, որ բարձրացար դու, որքան դեպի ինձ կարեկցանք ու գուտ ցուցաբերելով։ Երբ մարգարեի բերնով ասացիր, ով քաղցր հույսի բարեշնոր տեր, ով կար ինձպես Աստված, որ կարող է միշտ ներել մեղքերը և ջնջել անօրինությունները, և ահա խնկված են խոսքերը, ողորմած և խոստովանված են բարերարությունները, հարավորված են խորհուրդները խորին, երկրփակված շնորները տարատությունը։ Արդարև ոչ ոք արարածներից նյութեղեն լեզվով կարող է մեկնել կթություններից մի մասնիկն անգամ, որ ցույց տվիր ինձ հորինով։ Զի ճշմարտապես մեծ է ավելի այն զորությունը, որ հնացած նորոգում է դարձյալ իր առաջին պայծառությամբ, քան թե այն ուժը, որ ոչնչից է ստեղծագործում։ Զի չունես երբեք անկարողություն, զորավորը դու ամեն ինչի մեջ, և քո մեկ խոսքը բավական է լող, որ հասնեն գործերն իրենց լրումին, ելիր ուրեմն փառավորվելու բարեգործ, կրկին ստեղծելով ինձ, որ հույսս կտրել եմ փրկությունից, որ այս ճշմարիտ և հաստատական ուխտի համաձայն մեծապես բարձրանա ձայնդ օրհնաբար և ավետաբեր, առավել հայտնի քավությունը շնորով և ողորմությամբ լույսով առինքնով։ Քան թե գործերով ստեղծագործական, զիմեկով որպես արարիչ ես դու ճանաչվում միայն, իսկ մյուսով ոչ թե միայն արարիչ, այլ երախտավոր, ոչ միայն ստեղծող, այլ նաև քավիչ, ոչ միայն նորոգող, այլև բարերար, ոչ միայն հաստող, այլև ողորմած, ոչ միայն կամեցող, այլև հնարավոր, ոչ միայն հորինով, այլև հեծ, համեստ, ոչ միայն նկարող, այլև ամենազոր, ոչ միայն առաջնորդ, այլև լույս, ոչ միայն խնամող, այլ նաև հովիվ, ոչ միայն զարմանող, այլև հոգացու, ոչ միայն ողջացնող, այլ նաև բժիշկ, ոչ միայն պաշտպան, այլև զորավոր, ոչ միայն անհաղթ, այլև թագավոր, ոչ միայն արարիչ, այլ նաև քաղցր, ոչ միայն պարգևատու, այլև առատաձեռն, ոչ միայն համբերող, այլ նաև ներող, ոչ միայն չբարկացող, այլև անվխակալ, ոչ միայն կարեկից ու վշտակից, այլև ծածկագետ, ոչ միայն գթոր և հոգատար, այլև ապավեն, ոչ միայն գերազանցապես զորավորող, այլ նաև Աստված, և քո անսպառ բարության օրհնված ըստ ամենայնին։ Արդ ինչպես որ ստեղծեցիր ինձ, մինչ ոչ իսկ էի, և գոյացնողս հանդիսացար, այժմ էլ վերստին հարդարիր ահա հոգին մաղթողիս, նրա տաղավարն եղող մարմնիս հետ, մաքրության նախկին և ամնասուր անարատությամբ, ինչպես որ դեռ նոր աշխարհ էր եկել, որ էլ ավելի աճեն, զարգանա և բազմապատկվեն նորոգ ներկայիս անսահմանելի հոսքանչելիած շնորներն առատ, քան ստվերական հներն անցյալի։ Երբ պատմելով թվեմ ես մեկ-մեկ մեղքերս բոլոր, հիշատակելով անտարերիններն որքան որ մտքիս թևերը զորեն, աննովդ հզոր թող արդարանա,
Եվ երբ ես ինքս պատմեմ բերանով սպծերն իմ հոգու, ներիր անբարիշտ մեղքերը բազում խոստովանողիս, հզոր ծածկատես, ամենափրկիչ, որ չլինի թե ավետումների ամենալրիվ առատության մեջ նախքի վիճակին կարոտեմ դարձալ, Երանի տալով մկրտության շնորներով փրկվածներին ըստ սաղմոսի, եւ թող չլինի, որ ես մեղքերի փշերով արդեն սաստիկ խոցոտված, այժմ էլ վերստին քո ձեռքը մխվի մեջս առավել մեծ ուժգնությամբ, զանացնելով պարտքերիս բեռը, քան պարտքերների քաղցրությունը քո։ Այլ ազատիր ինձ, աղաչում եմ քեզ, Տեր ամենայնի, եւ փրկիր մահվան ու մեղքերի խիստ օրենքներից քո սուրբ հոգով օրնաբանված, Քավլիցի, թե տկարանա նվազելով ճշմարտությանդ լույսն ինչպես գիրքն է ասում, ձայնտեղից ուր քավությունն է թագավորում վտարված է մեղքը, և ուր կենդանի խոսքդ է խրախուսում, չկա հուսահատություն, և երբ շնորներդ ավելանան, հանցանքները կհալածվեն, և մոտը ձեռքդ աստվածային, չկա անհնարություն, այլ կա համորեն, լուսավորություն, բովանդակապես զորություն և անպարտելի կարգություն, քոնն է փրկություն, կենդանություն, նորոգություն, ողորմություն, միանգամայն և քաղցրություն, արքայություն, անկեղծություն և փառք Հավիտյանս, ամեն։